Մարտին։ Հրաչ, պետք է ավելի ուշ ասեի, հրաչ, օքեյ։ Ինչ նորություն կա։ Կա նորություն, իրականում շատ Կան նորություն, լավ ասիր։ Բայց այս անգամ առաջարկում եմ այդ կան նորությանը անդրադառնանք ֆիլմի քննարկումից, հիմնական ֆիլմի քննարկումից հետո։ Սիրով։ Սումա իմ սիրած ֆրազան ասեմ, ուշադիր հանդիսատեսի եւի ֆոնին տեսել է ինչա դրած։ Իսկ ինչա դրած։ Զոնտիկա դրած։ Հայերը ոնց էր։ Ամառանոց։ Ամառանոց։ Անձրև։ Ամառանոցը դա չէ նա չէ։ Դե բան իսպաներեն պարասոլա չէ ոնց որ։ Okay։ Մի խոսքով զոնտիկ։ Այո, զոնտիկ։ Հիմա ինչպես գիտեք նայում եմ կամերայի մեջ։ Հիմա ինչպես գիտեք կինոթատրոններում գնում է Զոնտիկ անվանումով ֆիլմը, երկու բառով պատմեմ ինչի մասին է, 1977 թվականին Սբերբանկ է ուզում ասեի, Գոսբանկում, դե հիմա ոնց որ Սբերբանկը այն ժամանակվա Գոսբանկն է, Գոսբանկում Երևանի մեծ գողություն է տեղի ունենում, այդ պայդրությամբ, չգիտեմ հետո փոխվել է թե չէ, այդ պայդրությամբ Սովետի ամենամեծ կողոպուտը ու այդ գողության արդյունքում մոտ 1.5 միլիոն խորհրդային ռուբլից ավել գումար է գողացված լինում ու այդ ամեն ինչը կազմակերպված է լինում երկու եղբայրների կողմից ու այդ ամեն ինչում ինչ որ դեր է խաղացել նաև Զոնտիկը։ Ճիշտ ասում։ Հիմա ես երևի ներկայացնեմ այս անգամ ներկայացնենք քրուն։ Չմոռանանք ասել, որ ֆիլմը հայկական է։ Այո։ Մենք կրկին վերադարձել ենք հայկական ֆիլմին, դե ընդհանրապես ասել էինք, որ այս ֆիլմին անդրադառնալու ենք դեռ այն ժամանակ ասել էինք, հա։ Ֆիլմը նկարահանել է Գոշ Հակոբյանը, սցենարիստները Արփի Ստեփանյան եւ Մարիամ Մանո։ Մարիամ Մանոն լավ դերասանուհի է, իմ Յանայում ինքը կաստինգի էր եկել։ Այստեղ որ կարդացի իր անունը, այդպես բավականին հետաքրքիր էր։ Չգիտեի, որ ինքը գրում է նաև, իսկ Արփի Ստեփանյանին ցավոք չեմ ճանաչում։ Սկզբից դերասաններին ասեմ, հետո անցնենք ինչ որ բաների, արի դերասաններին ասենք, հա։ Սոս Ջանիբեկյան, Մոսո Կարապետյան, Շանթ Հովանիսյան, իմ շատ սիրելի Արամ Ղարախանյան, իսկ շատերի շատ սիրելի Արուսիկ Գրիգորյան ու էպիզոդիկ դերով իրան ուղակի ուզում եմ ասեմ Լուսինե Ավանեսյան, իմ շատ սիրելի դերասանուհի Լուզջան պրիվետ։ Զուտ սրա համար։ Հա, իր դերը փոքր էր, բայց կարա լիներ ավելի մեծ, սենց ասեմ։ Ֆիլմը նկարահանել է օպերատորը Հակոբ Հարությունյան։ Production design-ը ես քանի որ հավանել եմ production design-ը, ուզում եի նրա անունը կարդայի հեղինակի, այստեղ մի խնդիր արի մի անգամից ասեմ, չէ, պետք է երևի թե ընդհանրապես ֆիլմի քրուի անձնակազմի վերաբերյալ նորություն շատ դժվար է գտնել, եթե դու միջից չես։ Ես այս ամբողջ ինֆորմացիան չեք հավատա, որտեղից եմ գտել եմ YouTube-ում ֆիլմի տրեյլերի տակ նշված քրուի բանից, ասենք մի քիչ ինչ որ մի տեղ գոնե պետք է էլի այս մարդկանց անունները գրել։ Շատ ֆիլմերի խնդիր է մեր մոտ, որ ոչ չես կամ IMDb-ում, նույնիսկ Կինոպոիսկում շատ հաճախ չկան այդ ֆիլմերը։ Ու նույնիսկ եթե կան ինֆորմացիան տենց կիսատ պռատ ոնց որ լցրած են շատ տարօրինակ է որ այսինքն մեր կինոգործները ոնց որ կոնկրետ կենտրոնանում են գինեգործները ոնց որ ասել գինաձելի է ուզում ասել իրականում գինեգործները չէ դե ոչ թե կինոյի գործիչի մասին ասում եք գինաձել բառը օգտագործի բան են անում թվում է թե շատ անլուրջ են վերաբերվում ոչ Դաժե գուցե Երևանից կամ Հայաստանից դուրս շուկային, ինչը իմ կարծիքով շատ սխալ է, անկախ կինոյի, հա, անուններ չտան, կան կինոներ, որոնք ավելի լավ է ոչ միտեղ չԵրԵՎԱՆ իրանց անունները, որ կան իրան գոյություն ունեն, որոնք առհասարակությունը ամեն տարի դուրս են գալի, վերջերս էլ մեկը դուրս եկել անունը էլի չտանք, ու թվում է թե դա կարևոր բան է, օրինակ նույնիսկ տեղացի, հա, տեղի կինոսերների համար, մենք մտնես նայես էլի ովքեր են, որտեղ նայես, չգիտես, պետք է YouTube-ով գտնես ու այդ ժամանակ գնաս բանալես։ Մանավանդ եթե իմ նման ինչ-որ մարդ ես, ով հայկական սերիալներ չի նայում, հայ դերասաններին համարյա չգիտի, ու որպես հետևանք, ասենք ինչ-որ մեկին տեսնում ասում է, վայ, ի՞նչ կայֆ դերասան է, գոնե անուն ազգանունը իմանամ, ասենք, չգիտեմ, Կինոպոիսկում թեկուզ նայելով, բայց ես ինչ էի ուզում ավելացնել, իմ անձնական փորձից ելնելով ասեմ
ասեմ, երբ որ ես նկարահանել եմ կամ զբաղված եմ եղել ինչ-որ նմանատիպ էսրան բանալի, ես ասել դերասաններին ասել եմ, թե դու խի չկաս IMDb-ում, հա դե լավ ասում ասա գնանք գործներս ամեն ինչ թողենք գրանցվենք IMDb Instagram-ում գրանցվում են։ Այդ իր ասածը գիտես ինչն է, ասենք խոսքի բան անեմ, գնամ հարսանիք վարելս թողնեմ գնամ IMDb-ում գրանցվեմ, այտենց ինչ որ մոտավոր նմանատիպ ռեսպոնսի արժանացած։ Ոնց որ ես ասեմ, տիպը էսի ծրագրավորողական կատակ կլինի, ոնց որ ես ասեմ GitHub-ում սա գործես թողեմ GitHub որտե կոդերը տեսել եք, սա գործես թողեմ GitHub-ում ական հասկացա, այդ բանը։ Նույն հենց Լուսինե Ավանեսյանը, ով ես գիտեմ ինչ ֆիլմերում ա նկարվել, որոնք Հայաստանի Օսկարի submission-ն են եղել, ընդհանրապես իր IMDb-ում այդ չի երևում, այսպես ասած։ Մի 2-3 հոգի անունը նշել է, մնացածը չեն նշել եւ այլն։ Ինչը ինձ շատ տխրացնում է, կոմպոզիտոր Արման Պարսամյան, ցավոք սրտի չեմ ճանաչում, բայց թվում է թե ֆիլմի լավագույն ասպեկտներից մեկն էր։ Այսքանը այս գծով ինչ անենք հիմա խոսանք ֆիլմի լավ գծերի մասին։ Հա, արի մի անգամ քան որ ասեցինք որ մուզիկան, հա, երաժշտությունը կամ կոմպոզիտորը այդ լավ ասպեկտներից մեկը, այդ հստակ նշենք, որ երաժշտական հատվածները նախ երևի զվուկամոնտաժի մասը, հա, որ ինչ որ հատվածներում դրած է ու շատ ճիշտ էր դրած։ Ասեմ։ Ասա։ Զվուկարեժիսոր հնչյունային ռեժիսոր Տիգրան Կուզիկյան իմ բոլոր ֆիլմերի հնչյունային ռեժիսորը Տիգրան պրիվետ։ Շարունակենք պրիվետը մեր թազավանն է, running gag-ն է։ Հա, ասենք այդ պահերը, որ ճիշտ պահերին ճիշտ երաժշտություն էր միանում, ու քեզ էմոցիան փոխանցում էր, շատ լավ էր արած, ինչպես նաև օպերատորին էլ ոնց որ նշեցիր, օպերատորական աշխատանքը, հա, օպերատորական ինձ շատ էր հիասում, այն առաջի վարքյաններից sense իրար հետ էինք էլի էս կինոն, առաջի վարքյան, նայ, sense բանը հետաքրքիր։ Այդ ու production design-ը Սեյֆը այսօր էլի լուծնելու, խոշորա լինելու։ Բոլոր մուտքերն ու ելքերը ինձնով են անցնում։ Production design-ը ֆիլմի բավականին զարմացրեց, ճիշտ է մենք այնտեղ տեսանք ինչ որ բաներ նույն տեղերում նկարած, բայց դա ֆիլմի տեսանկյունից խնդիր չէ ինձ թվում, հա, դու եթե նույն ժամանակում չես եւ այլն, դու այդ ֆիլմը ցույց ես տալու ոչ թե տեղերը մարդիկ հասկանան, այլ ուղղակի production design-ը տեսնեն, լրիվ օքեյ էր, այստեղ մի խնդիր կար, որ քաղաքի ընդհանուր համայնապատկեր չկար ընդհանրապես, ես երբ որ հա դե չկար քաղաքի պատկեր, որովհետեւ բարդ էր ստանալ լավ մինուսը, որովհետեւ լասես հեսա բան։ Ես ասեմ, sense երբ որ նայել արդեն ավարտել ենք ֆիլմը գնացել ենք, ես մտածում էի, լավ ասում էի կարող է AI-ով սոտեկի ինչ որ քաղաքի պատկեր փորձեին ստանալ, տենց չգիտեմ էլի, ես AI-ին մի քիչ լավ չեմ տիրապետում, կարող է հնարավոր չէր էլի, այսպես ասած։ Դե AI-ի իմաստը չկա։ Դե չգիտեմ, հա, սինեմատոգրաֆին իրականում ես շատ եմ սիրում, երբ որ կադրում ինչ-որ տեղի է ունենում, համապատասխանում է ֆիլմի, ոնց ասեմ, ասես մթնոլորտին ու ֆիլմի sense հոգեվիճակին։ Այս ֆիլմում ամեն ինչ համապատասխան, այդ ոնց էր, կարիճնվի այդ շագանակագույն այդ մուկ sense տխուր գույնը ու դեղինի հետ այդ իր երանգների միքսը բավականին սիրուներ ու ինձ հենց սինեմատոգրաֆին շատ էր դուր գալիս։ Ցանկացեք ախորս այդ ֆելոնը, սպորտսմենը։ Դու մեդալով հետ արի, ես էլ քեզ համար նոր բոթաս կառնեմ։ Բայց մի էսպիսի բան կարամ ասեմ, ֆիլմը այդ տեսանկյունից լավն էր, մի հատ sense ուրիշ հարց կա, այդ վերևի ու ներքևի կադրերի մասին, որ sense վերևներից էր մարդկանց նկարած ու ներքևներից էր նկարած, կարծում եմ սա այնքան էլ օպերատորի հարց չի, ինչքան ռեժիսորի հարց է, թե խիեն կադրերը հենց տենց դրվել, ասենք խիեն էլի վերևից դրած ու ներքևից։ Դե գուցե բայց կան կադրեր, որ շատ կա, օրինակ այն որ իրան այդ փաբից բարից դուս են շպրտում, ինքը գետնին է, ասես տակից սիրուն ասած կադրերից չի, էդի ուրիշ կադրեր, sense ընկնում է close-up, էդի շատ ինչքան ֆիլմ են, Զորոյում էլ կա այդ։ Հենց այդ նույն կադրը Զորոյում կա, հենց նոր հիշեցի։ Իրան որ դուրս են շպրտում, հենց sense գալիս է ու ինքը ոնց որ գա կամերային կպնի, sense ասած։ Պատը քանդելու համար մեզ 3.5 ժամ է պետք։ Իսկ այստեղ կային շատ sense ուղղակի երկոքի կանգնացան կադրը այստեղից է դրած կամ այստեղից է դրած, դա կարծում եմ մի քիչ բացատրության կարիք ունի ամեն դեպքում, ինչը չգիտեմ ինչքանով է մտածված։ Այդ sense Դե հա, բանի տեսանկյունից, իսկ ինչ վերաբերում է քաղաքին, օրինակ իմ մոտ կինոն նայելու ընթացքում շատ էր կոնֆուզ առաջանում, թե որտեղ է տեղի ունենում իրադարձությունը։ Եթե հանկարծ օրինակ մի պահ չասեցի կարդաս որտեղ է, կամ նույնիսկ բան անես, չես հիմա Մոսկվայում են, հիմա Սոչիում են, հիմա ես նույնիսկ անկեղծ, ես ինչ որ պահի ֆիլմը նայելուց մտածեցի, դե քանի որ ես պատմությունը որպես այդպիսի պատմություն ընդհանրապես չգիտեի, որ տենց բան է տեղի ունեցել, սա իմ առաջին առնչությունները այդ փաստի հետ։ Ես
մի պահ ֆիլմի ընթացքում նույնիսկ սկսեցի մտածել կողմ Մոսկվայի բանկն են թալանում այդ կարգի դիսոնանս մոտս առաջացրեց այսինքն կոպիտ ասած որ եթե այդ պատմության այդ հատվածը չի մանաս հստակ որ Երևանում է, ասենք իմ նման casual ինչ որ նայողով պատմություն չի, այդտենց հարց կարա առաջանա, էլի նույնիսկ, էդի ինձ թվում է գուցե ինչ որ քաղաքային բան ու սենց շատ խայտաբղետեր էլի, մեկ Երևանում են, մեկ Սոչիում են, մեկ Մոսկվայում են, մեկ Պիցերոյի կինոներից էր ոնց որ են խոսքի Կուբա, չգիտեմ ինչ խոսքի Աֆղանիստան, սենց ինչ որ սենց գրվում է, ինչ ալնում, չգիտեմ։ Հա, դա բավականին սենց ասեմ, դու ամեն կադրից առաջ պետքա էկրանի ձախ անկյունը նայեիր, որ հասկանայիր ինչա։ Իդեպ մենք չասեցինք ֆիլմը որտեղ ենք նայել, դրա մասին է մի քիչ ուզում ենք խոսանք երևի հետո ասենք դրան։ Ֆիլմը նայել ենք Նայրի կինոթատրոնում։ Ես սենց կինոթատրոններ շատ եմ սիրում, այն որ սենց իրան կլասիկ, սենց դաժե դրսում ես որ տեղեր եմ գնացել, ու հենց սենց կինոթատրոններ եմ մանեկել, որ գնամ եւ այլն, Բերլինում էլ եմ գնացել, այնտեղ Մալագայում եւ այլն, սիրում եմ սենց կինոթատրոններ, որ կողքից դուրը բացում ես ու մտնում ես զալ, դա ինձ շատ է դուր գալի։ Բայց մի երկու բան все-таки որպես մենք այսպես այս գործով զբաղվող մարդիկ մի երկու բան ամեն դեպքում ասենք Նայրի կինոթատրոնի էքզիտների այդ լույսերը շատ ուժեղ են այդ կարիշնվի ոնց է գազարագույն երկուսն էլ այնքան ярկ են ոնց որ էկրանի ականջները են 4 հատ է այսքան համենդեր էքզիտ համեստերը ու սենց վրետ էին հա այդ տենց ու պատալոկը առաստաղը ճիշտ այդ ջահը աննկարագրելի լավն է նայում ես բայց վախենալու այդ վախենալուն հետ ինքը շատ սպիտակ է առաստաղը ինքը ոնց որ խանգարում է որ դու էկրանը ընկալես ամբողջությամբ ինքը շատ սպիտակ է ոնց որ դաժե մթությունը մի քիչ բան է լինում այս երկուսը եթե մեզ երբևէ իրանք տեսնեն այս ամենը բան չնայած իսկ մյուս կինո գնալուց լուստրայի հետ բան չեն կարանեն բայց այդ էքզիտի լույսերը գոնե բան անեն իսկ մյուս գնալուց ամեն դեպքում այնտեղու հետ կխոսանք կլավել կլսեր ինձ թվում է մի խոսքով չէ կինոթատրոնը իրականում շատ լավն է շատ հավես է ես շատ ուրախ եմ որ ինքը բացվել է այսուհետ ես բոլոր ֆիլմերը կփորձեմ կամ այնտեղ գնալ կամ կինո Մոսկվա հա շատ լավ տեղ է ինձ թվում է եթե ինչ որ մեկին դեյթի կարիք է պետք է շատ լավ տեղ է դեյթի հրավիրել հա ներսն էլ շատ լավ պոստերներ կային Kill Bill-ի 33 թվականի King Kong-ի այն որ այո ինչ կարանք ասենք այո այդ երկու հարցը լուծվի սաղ տոշնի վերադառնանք ասма ֆիլմին վերադառնանք չգիտեմ ոնց անենք արի փորձենք տենց սյուժետով ընթանանք երևի ինչ որ բանով ուզում եմ փորձեմ հիշեմ ոնց է սկսվում այսինքն սկսվում է այդ եղբայրները ինչ որ գողություն են անում հա սկսում են հազար ներողություն քանի որ հենց սյուժեն սկսելուց ես խոսում մենք հենց սկսվելու մասին բան ասեմ հետո դու քո ասելիքն ասա չես մոռանա չէ Ֆիլմը հայկական թայթլներով ֆիլմ է, ասենց ասած, չէ, հայկական չէ, գրվում է մարդկանց անունները եւ այլն եւ այլն եւ այլն, Սոս Ջանիբեկյան, Մոսո Գարապետյան եւ այլն։ Խիա ֆիլմը սկսվում Parimedia Presents անգլերեն նախադասությունով, անգլերեն գրված նախադասությունով ու վերջում էլ ավարտվում directed by Gosh Jacobs։ Հասկանում եմ, ես գիտեմ, որ ինքը անգլատար է, ձևի անջատվում է, ավարտվում է։ Ես գիտեմ, որ ինքը տենց ձեռագիր ունի, իր բոլոր ինչ նկարում է, տենց է բանանում, բայց սա շատ, չգիտեմ, ոնց կարելի ասել, դու գրում ես հայկական տիտրեր ու directed by Gosh Jacobs կամ Parimedia Presents, դա մի հատ է վրացեր են գրես, ինչ կլինի, որ յանի ես անգլեր։ Չգիտեմ, ես մի քիչ տենց կոնտրակտային բաներ կան, Parimedia-ն ինչն է, կարող է ինչ որ դրսի բան է, որը որ կոնտրակտով պետք է բան անեն։ Չեմ կարծում։ Ինքը directed by Gosh Jacobs։ Այդ մասը համաձայն է, բայց իմաստը շատ լավ կարելի է գրել Gosh Հակոբյանի ֆիլմ, ասենք։ Դե կամ Ակոբսի, կամ Ակոբսի, եթե իր բանը տենց է, հա, կեղծանուն տենց է։ Սա զուտ այս տեսակի նկատառում, որը հույս ունենք հետո չի լինի։ Հա, դե կամ էլ սկսվելու մասին։ Ոչ մեկ չի տեսնի, ոչ մեկ չի լսի։ Չէ, կտեսնեն ինձ թվում է։ Սկսվելու, հա, в общем, սկսվում է այդ ամեն ինչ նրանով, որ իրանք երկու եղբայրին շուտ գողություն են անում։ 4 մետր երկարությամբ թռիչք պետք է աներ։ Հարցը ոնց են այնտեղ հայտնվել։ Փորձում են էդի հայրեն չեմ զբագրից անեն, այսինքն վաճառեն այդ ինչ որ կերպով իրանք խնդիրները, փողերը եւ այլն ու թվում է թե այդ գործից հետո իրանք ասես բեսամ դզվում են, որտեղ այնի գնամ Մոսկվա ֆռում, ռեստորաններում պատիվա տալի է, անում են անում ու ինչ որ մի անգամից իմ համար համենից շատ կտրուկ անցում արվում դեպի նրան, որ դե մենք փող չունենք, մեզ պետք է ավելի շատ փող ու մեզ ինձ կոնկրետ չերիքեց այդ հենց այդ սկզբի հատվածում պերսոնաժների մոտիվացիան թե ինչի գնալ, ասենք
այդ աշճան հանցագործության էլ։ Այս ամեն ինչը սիրո համար ենք։ Այդ աստիճանի, չգիտեմ, սենց մի բան ասեմ, երբ որ ես սովորում էի թատերականում, այնտեղ մի դասախոս ունեինք, Վալերի Գասպարյանն էր իր ազգանունը, չգիտեմ հիմա ինչ է անում ինքը, բայց ինքը դրամատուրգիայի շատ իմ կարծիքով շատ ուժեղ մասնագետ էր, երբ որ հենց նմանատիպ բան էինք մեկսումեկս գրում, սենց ինքն ասում էր, իսկ օրինակ դուք խի եք որոշում, որ ձեր պերսոնաժը պետքա բանկ թալանի, ասում է, օրինակ ձեր կարծիքով միջին թվաբանական մարդը խի պիտի որոշի բանկ թալանել, դա ինքը իզորու է անել, թե չէ։ Այս ֆիլմում այդքան էլ չերևաց, թե օրինակ Սոսի կերպարը խի պիտի այդ քայլին գնա։ Բապածալուկը։ Մեծ մի բանի վրա։ Այն մյուսը Բայց երևում է որ փորձում են ցույց։ Այն մյուսը ավանտյուրիստա, նագլիա, ինչ որ իր ամբիցիաներն են։ այդ ճիշտ ես ասում, բայց թվում է թե պետքա շատ ավելի մեծ հիմնավորում բերեին, հատկապես որ ինչպես իմացանք ֆիլմի ավարտին, սրա համար նույնիսկ գնդակահարության կարա մարդ արժանանա։ Ջոգում ես, այդ հաստեղից արի սպոյլեր ալերտ անենք, բայց դե նես չի որ մենք արել ենք ինչ ա եղել։ Մոնտաժով էնի հետ կգցեմ այստեղից սպոյլերներ, որ հանգիստ կարողանանք քննարկել, եթե դու կերպար ես, որը գիտի որ իր երկրում նմանատիպ մեծ բաներ համար գնդակահարություն նույնիսկ կարա լինի, դու պիտի չափազանց մեծ մոտիվացիա այնինչ նես չի որ չէր երևում որ իրանք ուղակի սովից մեռնում են այդ ընտանիքը իրանք դժվարություններ ունեն եւ այլն բայց արդյոք իրականում դա եղել է միանշանակ միգուցեև բայց երևի ֆիլմում չերևաց դե հա դες ոնց նույնիսկ եթե այդ հատվածները ասենք իրականությանը չի համացնում ֆիլմի տեսանկյունից իմ կարծիքով միևնույնն է պիտի փոխ այսինքն եթե օրինակ իրական կյանքում իրանք դժվար էին բայց մեկը գնաց որտեղ իրականությունը արվեստ չի պետքա այն վերածել արվեստի հետ էդի ասում էին մեզ հա պետքա այսինքն եթե իրականում հա իրանք պրոստը որոշել են որ պետքա անել ամեն դեպքում երեն նստածը հիմա ինչ է բայց ֆիլմում ամեն դեպքում պետքա դու ցույց տաս թե ինչի համար է այդ մի հատ ծիծաղալու բան հիշեցի շատ լավ ֆիլմի հատվածից այն երկուքին որ նստած խոսում են մեծ տարիքով կին են մեկը մյուսին ասում է մարդս ասում է սրա մասին ֆիլմ կնկարեն այս ամեն ինչի մասին իրականում շատ հավես էր դա իմ դուրը շատ եկավ այդ բանը չգիտեմ մետաջոկը լավներ հա վերադառնալով պերսոնաժներին Սենց հա, իմ մոտ տպարություն ստեղծվեց, որ մեզ փորձում են ցույց տան երկու կերպար։ Մեկը Զլադեյ, որը որ այդ Նիկոլայն էր, ոնց ասեցի Մոսո Կարապետյան, դերասանը։ Այդ Նիկոլայն էր, ով փաստացի այդ շարժիչ ուժներ այդ ամեն ինչի ու իր մոտիվացիան անհասկանալի է, ինքը փորձում է այս մյուս աղբորը բրթի այդ հանցագործությանը եւ այլն ու մյուսը պիտի իր կոնտրաստը լինի, չէ՞, ավելի բարձր մառալնի ստանդարտներով, ում ավելի դժվար է այդ քայլը հաղթարել եւ այլն, այստեղ ես կուզենամ մի փոքր գովել Սոսջանի Բեկյանի լավ էլ գովի, դες մի փոքր սենց ասեմ, եթե իր խաղը այդ մասով չլիներ, ինձ կինոն ոչ մի ձև չէր հուշելու, որ իր համար ինչ որ դժվարություն կա այդ քայլին գնալու։ То есть Սոս կարող է հեշտ դժվար, չգիտեմ, այդ դերի տեսանկյունից ոնց է։ Նու ինքը արդեն շատ փորձառու է, ինքը արդեն այնքան է նկարվել, որ արդեն ինքը թվում է թե ռեժիսորները կարան սենց հույսը դնեն իր վրա։ Համաձայն եմ, բայց իմ համար միևնույնն է դա սցենա, то есть ես բացի ոնց ասեմ դերասանի կամ պերսոնաժի միմիկայից ես պիտի նաև ինչ որ իմ համար հարկավոր է ինչ որ ուրիշ բացատրություն եւս որովհետեւ լավ ես տիպը ընդունում եմ ասում եմ օքեյ լավ ինքը Պիրիժվանյան ունի այտենց եմ շարժվում ես բայց այտենց եմ բայց եթե ինքը մի քիչ ֆիլմն էլ մեզ փորձեր բացել լավ փորձեր կային մեջ օրինակ այդ ֆլեշբեքերի պահը որ ուզում է այդտեղ կոնտրաստը ստեղծի շատ լավ ես այդտեղ ռեժիսորին էի ուզում շատ սենց նուրբ ձևով գովայի շատ լավ մոնտաժնի պարալելներ կային հիշում ես չէ որ ինչ որ բաներ փակվում նույն տեղով մանկությունում գնում էր այդ ինձ դուր եկավ իրականում մի կադրում գրքերն է հավաքում որ դպրոց պիտի գնա մյուսը գործիքները մոնտաժային պարալելներ ակնհայտ է որ դա ռեժիսորի մտահղացումն ա եղել ոչ թե մոնտաժնիկն ասել այտենց վերանենք ինքը հետի նախորդ մտածած է եղել Սոսի տեսանկյունից մի հատ շատ լավ տեսարան կար այն որ ինքը տուն վերադարձավ կնոջ ու երեխայի մոտ հա այն որ եկան մտա շատ sense հուզիչ տեսարան էր իրականում ու առանց քաթի էր ու կադրն էր շատ կադրը sense դռնից են կողմ ոնց որ դու ես սիրում Տարկովսկի կադրն էր ինքը sense շատ բան տեսարան էր բայց սրան ոնց հակառակ կար մի այլ տեսարան երբ որ Սոսին ձերբակալում են նույն սեղանի վրա նույն
այդ տեսարանը ես ուղղակի մի քիչ չհասկացա։ Դու եթե գիտես, որ այս տեսակ բան ես արի ու ոստիկանությունը հետևիցդ գալիս է, ոնց հանգիստ նստել ես սեղանին հաց ես ուտում, միգուցե ես սխալվում եմ, չգիտեմ, միգուցե անես դե չէ, ընդհանրապես իր մեջ բան չտեսա էլի, հա, դե բայց ուշ այստեղ հետդ մի հատ ուզում եմ բանավեճի մտնեմ, իմ կարծիքով այդ ֆիլմի ընթացքում էլ ասեցի, իմ կարծիքով զգացվում է, համբես տես տպարություն իմ մոտ ստեղծվեց, որ այդ հայտնի հա պսիխոլոգիչքի, նու դա մահվանն է վերաբերում, բայց ցանկացած նորությանը ինձ թվում է 5 ստադիանել ինքը ուղղակի անցնում է որպես պերսոնաժ, այսինքն սկզբից ատրիցանիա, տոր, գնև, դիպրեսիա, ինքը բոլորով է թվում է թե ֆիլմում ասած, չգիտեմ, ռեժիսորի մտահղացումը եթե այդպիսին էր կամ սցենարիստի 100%-ով հալալ է, եթե չէ, ամեն դեպքում էդի ֆիլմում կար ու դուրս եկավ, ու իմ կարծիքով ինքը վերջում ուղղակի այդ 5-րդ ստադիային էր հասել այդ կերպարը, որը որ ասում է, որ ես արդեն ընդունել եմ իմ բանի իմ ոնց ասեմ, ապագան ու ես ինչն եմ ուզում, այդ ես ընդունում եմ քո ասածը, պրոստը ինքը շատ cool էր այդ տեսարանում էլի, եւ որ սենց եկակ, եկեք ինձ տարեք գնդակահարեք, ինչ ասեմ, այն որ Կսացի հետաքրքիր, օրինակ այտենց բան է կարային մտցնեին, որ հայտնի չի գնդակարելու են, օրինակ իրանց համարել դա կարար անսպասելի լիներ։ Միգուցե, այդ կարա ինչ-որ ձև իմանայինք, ինչը չիմացան։ Նյուժելի այդ պերսոնաժ հենց Սոսի պերսոնաժով տենց շատ խոհեմ էր թվում էր թե օրինակ այդ պլանինգի բանում տիպը լիներ, այն ոչ թե անընդհատ որ ասում էր չենք բռնվելու, չենք բռնվելու։ Բանը եկե մտքիս է ասա։ Հիշի։ Այդ որ անընդհատ ասում էր չենք բռնվելու, դրա փոխարեն մի հատ ինչ-որ սցենան պետք է ասեր հալավ սրա համար մաքսիմում 15 տարի ենք նստելու, տիպը ինչ կա դրա մեջ էլի, в общем Ջոգի իսկ մոտ ուրիշ ձև եկավ այդ տեսը, հենց այդ քո ասած ուրիշ ձև եկավ։ Այն որ sense պայտակ նայեին իրար, իսկ սրա համար ինչ է տաճում եթե հանգարց բռնենք։ Հա, ուտը Նիկոլայ մի բան ասել։ Իսկ ինչ են անում սրա համար, քանի տարի են տալի, կարող է խփում են, կարող է սպանում են, տենց։ Ինչո այդ հարցը ոնց շարաչացավ այս մարդկանց մոտ, շատ զարմանալի է։ Ավոր բռնվենք։ Չենք բռնվի մի կռա։ Նյուժելի իրականում, էդի լիքը մի հատ փոքր սցենա, քանի հարց է պատասխանը։ Ես ուզում եմ մի քիչ ինձ հուսող պահից խոսամ, որը հեյստի պահն է, այսինքն այդ գողության։ Հա։ Որ թողես միտքս ավարտեմ, կարող է իմանաս հեյստը որն է։ Մարդիկ նայեն ասեն ինչ հեյստ նով է։ Վատ ուսանողներից է որ մեկ լինում են։ Մեկը էլի ասի հեյստը ով էր այդ կինոյում։ Դանիելա հեյստը։ Դավայ։ Հա, այդ գողությունը պլանավորելու ընթացքը իմ համար երևի այս կինոյում էդի շատ չհերիքեց։ Այսինքն գողության մասին կինո է, մանրամասն չի բացատրվում, թե ինչա տեղի ունենալու։ Պրոստը սենց ոնց որ օբշի ցույց են տալի, էսի պլանը բերեց, էսի բանը բերեց, դե համաձայն բան, ստե պետք է բան անեն, զոնտիկն է ֆոնին երևում, հետո զոնտիկը գողության վախտ է հայտնվում ու ոչ մի բան չեն խոսում դրա մասին, ու թվում է թե ֆիլմի անունը զոնտիկ է, բայց ոչ մի անրադարձ չկա դրան, ու ասենք իմ համար կախ մինիմում մի հատ պստիկ պահ է, ուրեմն անում ես, ասում ես Okay, signalizացիա դրած, որ ընկնի գետնի շուխուրա լինելու, բա ինչ անենք, ու տենց էդի իրանց դիլեմա է, մտածում են, մեկի խոսքի աչքը գցում են զոնտիկի վրա, պրիմիտիվ բան եմ ասում, կամ ինչ որ մեկը կարա գնա տուն է այդքանը ֆայմի գա, բայց մի հատիկ այդ տենց շիլչոկ կոչված, որ սենց ճտած մոտ է ինչ որ մեկը, ասում է, կարանք սենց անենք, էսի մտցնենք, էսի լցնենք, հանենք ու տենց անենք։ Էդի արածեր, որ հենց այսինքն Փաստորեն դուրս է գալի այդ մտցնել բացելը, մենք չենք խոսում դրա մասին։ Իրանք չեն ասում դրա համար նայ որ նայողը սենց դե տեսա չէ ինչ տարժեստվեններ այդ պահնարած համաձայն եմ բայց դե տարժեստվենստը դու կարաս հասնես ինչ որ սասպենսային, այսինքն դու սկզբից խնդիր ես ձևավորում ու այդ խնդիրը լուծվում է։ Հա, ոնց եղավ որ հենց դրանով, հա։ Հիմա իմ մոտ օրինակ ընկերներից մեկը ասեց, ես չի ֆիքսել այդ պահը, բայց ասում եմ, ես չհասկացա յանեմ ինչի չէր կարելի էդի գետնին լցվել, ասեց չէ, դե սիգնալիզացիա կա, ասում եմ, ոնց որ սիգնալիզացիայի մասին բան ասեց, չէ, դե մի պահ ասում է, դրա համար ընդ անջատ, բայց էդի այն ամենամեծ խնդիրներն են, որովհետև մնացած խնդիր չունեն, բանալիները սախ տվել են, մուտքերը սախ տվել են, պահակներին ասել են չի լինելու, այս չի լինելու, կետը ստա պլանը տվել են
Երկու խնդիր ունեին, որի ինչը կտրվավ։ Դե ջղայնացել է։ Երկու խնդիր ունեին, որը որ պետք է լուծեին, ու այդ երկու խնդիրն էլ իրանք թվում է թե չեն կարացել բան անեն։ Այսինքն պետք է բերեին ու ինչ խնդիր է, այդ խնդիրները լուծեին ու Այն ֆարսաժի նման, որ sense շարված են լնով սաղով, ասում են այսենց կանեն, այսենց Դե, կանեն։ հա, չեմ ասում- Ինչ որ սխեմաներ գծում էին, ինչ որ բաներ անում Չեմ ասում Ocean-ի դրուզիաների պես sense այդ խնդալու տոն, տես բան չեմ ասում, բայց կարելի է Նա լուծ ինչ մոտենալ։ հետաքրքիր է, բայց նայ դու ասեցիր օրինակ այդ գողության պահը քիչ էր քո համար, իսկ իմ համար բավականին շատ էր գողության պահը։ Հետո ինչ որ կերպ 34 սանտիմետր անցքով ներս ամտել ու 32 կիլոգրամ փող տարել։ Հենց այդ գործողությունը այն քո ասածն է, Չէ, ես ոչ հիշում թե գողության ընթացք պլանավորումը հասկացա, հա։ Դե չգիտեմ, ինձ թվում է սա պետք է ամեն մարդ նայի ինքն իր բանով մի քիչ sense Դե, երևի, հասկանա բայց տեղը բերի եւ այլն։ Ես- Իմ համար հա, ասա, Իմ համար հետո են որ կողքի շենքում ինչ որ պատ ծակեց դու էլ որ ասիր։ Էդի վաբշե Էդի ես- հարց է։ Միգուցե չենք անցալե ուղակի ինչ էր ինքը անում։ Չգիտեմ, կամ ինչ որ կարողա ինչ որ բաներ արել, որ sense տիպը ուշադրություն շեղի կամ ինչ որ ընդեից ակի վրա շեղվեն։ Կարող է, բայց էդ էլ է պետք բացատրել։ Տես, մի քանի էլի մեր կինո նայող Հա։ ընկերներից գիտեին, Հա։ որ էսի նայել ենք ու քննարկել ենք, հետս խոսում են, ասում են, բայց մի բան չեմ հասկացել, այդ պատը խի են ծակում, ասում Էդ են, ես էլ չեմ հասկացել, հենց նայելու ընթացքում 15 անգամ Մարտինից Մարտինից մանյովր էր կարող։ հարց դե կարող է, բայց մեզ դրա Հա։ մասին ոչինչ Ոչ չեն մեկ չեն այլ։ Պրոստը ասում։ կողի շենքում, տոլի կողի բանում պատեն։ Ես օրինակ կառաջարկեի պատուհան թռնելու տեսարանը ավելի օփշի նկարել ու կասկադերով նկարել, որովհետև այստեղ ակնհայտ էր, որ հենց պատուհանի դեմը բերին ու կպցրին իրան Հա, ու հա, տենց նարեսկայա պրոստը։ ավելի միջինացված կադրով էր արած, ինձ թվում է կարելի էր, ավելի դե մութ էր ամեն դեպքում կարելի էր բան անել, հերվից ավելի Դե թռնել։ կարող է այդ տեխնիկային չենք տիրապետում, չեմ։ Կարծում եմ, թռնելը կասկադյորը երբ որ դու այս բանը։ ֆիլմը նկարում ես, արդեն չպետք է բան անես, որ այդ տեխնիկային չենք տիրապետում, ջոգիր։ Տենց կա էլ Դե այդ հիմա մեջ, բուրդ հա։ գտնես մարդ, ով Կան։ եթե դի չկա, Նենց կանատով կասկադյորներ թռհա, կան, նենց կասկադյորներ կան։ Մեր մոտ։ Ճիշտ է ասում։ դե Չէ, հաստատ դեպքում- կան դեպքում անողներ, հա։ Քո կողմից։ Չէ, հաստատ կան, ինձ թվում է այդ տեսակ կարելի էր բան անել։ Իմ համար ֆիլմի ավարտն էր շատ շփթփ, այսպես ասած։ Այդ ընթացքը գողություն էր կար, որ խփում էր, քանդում էր, հանում էր, գնում էր, բավականին մանրակրկիտ ցույց էր տալիս։ Բայց էդի լավ էր, էդի սիրուն Էդի հատվածն օքեյ էր շատ լավ էր, ֆիլմի, այն բանի կտրել են, որ Հա։ ջուր լցրեց, բան, դե Իսկ вообще։ այդքան չի տականում։ Դե ամեն դեպքում, մենք ստե մասնագետ ենք, արտակ, մեծ հարց տանք։ Եթե արմատուր են, սենց բանով նաժովկով կտրում ես։ Լավ, սենց փորձում ես կտրել, հետո վրան ջուր լցնես կթսա այդքան տականում, հա։ Այդպես բան Պաստորեն ծուխ կերնի, որ բան կելնի, գոլոշի չի ելնի, չէ՞։ Լավ, օքեյ։ Սենց պրոստ։ Չգիտի, Բայց լավ։ այնպես շատ գոլոշի է, լավ։ Հա, տենց որ ոնց է պաժարելներ տակը։ Հա, այդ իմ համար բավականին օքեյ է։ Գործողությունը հստակ երևաց ինչ է անում եւ այլ տխուր գնաց տուն, այն էլ չգիտեմ։ Հա, բայց Դե ֆիլմի իր ավարտը, emotion-ը որտեղ արդեն ծախսն է։ սպոյլերը զգուշացրել են, երբ որ իրենց այս բռնելու տեսարաններն էլ էր բավականին լավ, սենց ասեմ, եւ այն Ռուսաստանի ներկայացուցիչի Հորիչը ոչ մեկի մոտ չկա։ Մենակ նրանց մոտ։ Եվ ու այդ կապերն էլ էր լավ, այդ մանրելները եւ այլն Հա, բան, հա, իդեաները ոնց պրոցեդուրան են լավ էր բռնել, հա։ նկարած, ոստիկանների կերպարները Սպալնյատ էին Իսպանիա անում։ էր արած ուղակի, հա։ Իշտոյանի դերասանն Այո, մեկը։ Սաշը, այո, շատ լավ էին իրանք խաղում ցույց են տալիս սովետական ոստիկանների սուրովիությունը, էլի, որ մի հատ միտո բառ ես ասում, մի անգամից թռնում ա դեմքի, տես ինչ ես ասում։ Ինձ դուր էր գալիս իրականում Շանթ Հովանեսյանի կերպարը տենց վատը չէր իրականում, թվում է թե այսպես մետադիչնի փորձում էր անել ինչ որ պետք է, ինքը շատ ավելի ուժեղ դերասանական Դե, հա։ այն ինչ իրանից պահանջված էր այս ֆիլմում։ Արամը Կարախանյան իր հիանալի ռուսերենով ու հիանալի հիանալի սուրովի դեմքով Самое крупное ограбление в Советском Союзе. այդ ասպեկտին շատ է դուր եկել, լավն էին, այդ ամեն ինչը լավն էին։ Բայց այդ վերջի հատվածը, երբ որ իրանց արդեն գնդակահարության են տանում ու այդ դատավարությունը եւ այլն, ինքը շատ դու հենց այն տեսարաններն էր, որտեղ պետք է այդ Սապիրժևանյաները, այդ վիճակները, ընտանիքի անդամների վիճակները եւ այլն, այդ հասկանում ես, չէ՞, ինչ նկատի ունեմ, այսինքն մարդ իմանում է, որ իրան գնդակահարելու են, այդ դրանից հետո էլ տեսարան չկա, մի անգամից գնդակահարելու տեսարանն է։ Մի հատ հասկանանք այս մարդը ինչ անում, ափսոսում է, չի ափսոսում, հենց այդ պահի տեսարանին ինքն ասում է
երեխուն լավ Լավ կմեծացնես, կմնաս, ասես հաստատ տենց բան չէր ասի էլի այդ պահին, չգիտեմ էլի։ Դե չէ, լավ, դա կարելի է տենց Չէ, այնպես ասելու ձևով person- նկատի Հա, ունեմ, էլի։ հա, Ինչ դες ես նայում, ահա տենց։ Ինձ թվում է, որ մարդուն ասում ես քեզ գնդակահարելու ենք։ Ես չգիտեմ օրինակ մարդու հետ ինչ կարա տեղի ունենա, որ իմանա, որ Դե իրան էլի, գնդակահարելու եթե ինքը են, հասել է принять այս ստադիային, հա։ այդտեղ արդեն Բայց ինքը ընդեղ ինքը շատ արդեն գիտեր, հանգիստ որ է հա, լինելու։ հա։ Այստեղ մի ուրիշ բան էլ ասեմ, Բրեժնևի կադրերի մասին ասեմ։ Действуйте вне протокола, что в кратчайшие сроки у меня были их имена. Իմ կարծիքով Բրեժնևին կարիք չկար ֆիլմը ցույց տալու, այդ ամեն ինչը մենք կարայինք ուղղակի իմանայինք, որ էս ա եղել, այն ա եղել եւ այլն, Բրեժնևը տեսել այս ամեն ինչը կամ այնտեղ ինչ որ այդ վերևներից, այսպես ասած, զուտ Բրեժնևին կադրում դնելը, որովհետեւ դու չգիտես այդ ամեն ինչը այդտեղ ոնց ա լինում, Բրեժնևը ոնց ա նստած գրում, ոնց ա իրա կողքով ովքեր են լինում, հասկանում ես, չէ՞ ինչ նկատի ունեմ։ Այդ ու կարող է հենց Բրեժնևի կակրաս կառավարության ժամանակ որոշումը Բրեժնևին էր, բայց կարող է իրան չերը հասնում, որտեղ ինքը հարցը նրանումն է, որ դու այդ ու հենց Բրեժնևին փորձել ցույց տալը ինձ թվում է ֆիլմը բավականին ոնց ասեմ արժեքը գցում էր ֆիլմի ավելի շատ թուլացնում էր էլի։ Այն սցենան իմ դուրը եկավ, որ վերջում որ ասում է տիպը կարող է Պամիլովից անենք, ասում է երբ է պրիգավորը, բա պятница, ասում է դե երկու շաբթի կգաս, տիպը հատուկ ուշացնել։ Առանց Բրեժնևի կարելի էր անել։ Կարելի էր, ինչ որ ձև կարելի էր, բայց ես հասկացա ինչի մեզ սկզբից Բրեժնևին ցույց տվեցին, որտեվ այն հատվածում ցույց տվեցին, որ ինքը թեմայի մեջ է, այս հատվածում որպես էս խոդա անեն, որտեվ ես դե կարդացի Վիկիպեդիայում, եթե Վիկիպեդիայում ճիշտ է իհարկե գրած, հենց այդպես է։ Դες իրական Վիկիպեդիայի հոդվածին համաձայն իրականում տեղի ունեցել նենց, որ իրանց ռաստրելները հետո նոր նամակ է եկել, որ իրանց 15 տարվա այդ արին, բայց շատ գցեցին նայողի վրա ինձ թվում է, որովհետև դու ինձ ասիր, բայց ես չէի հասկացել, որ հարցը դրանումն է։ Ես չէի հասկացել, որ հա փաստորեն ուրբաթ անում էին, երկու շաբթի նոր հասնելու էր։ Այդ իրանց այդ ինադու արած ես չհասկացա ըստ ֆիլմի, բայց փաստորեն դուրս է գալիս ըստ ֆիլմի ինադու էր, այսինքն փորձել էին որ բան անեն։ Մի խոսքով իմաստացնել են որ Բրեժնևին որովհետև դու չգիտես այդ ամեն ինչը ոնց է տեղի ունենում, այդ տեսանկյունից վերջի խաղերը լավն էր իրականում հատկապես Մոսո Կարապետյան ինքը կերպարին շատ լավ էր sense մտել է շատ լավ էր sense ասեմ ես նույնիսկ իրան այս ֆիլմում ավելի կնախընտրեի քան Սոսին որ այդ կերպարի մեջ ինքը շատ sense այն որ լրիվ հավատում էր ընդհանրապես մտածում որ այս մարդը չի իմ մոտ այդ նիպրիաժնը այդ էուց այդ անձին առաջանում էր ինչը թվում է պիտի առաջանա տենց մարդկանց նկատմամբ թվում է թե բավականին համահունչ էր իր կերպարին մի հատ խնդրի մասին եմ ուզում խոսամ որը հայկական sense ֆիլմերի ուղակի անեծքը լինի ոնց որ այդ մակրած լպստած ավտոները ախր դրսում ձյունա գալիս ձյունա ու այնտեղ պլպլան ինչ-որ 0-1 է գնում, փայլուն ուղակի։ Մենք իհարկե քննարկել ենք, ես հասկացել ենք, որ կադրի համար շատ սիրուն է, երբ որ մեքենան մաքուր է եւ այլն եւ այդպես նույն բանի ես հիշում եմ երկրաշարժ ֆիլմում Սարիկ Անդրեասյանի, այն որ երկու հատ պլպլացող ավտո գնում ու խփում են իրար ֆիլմի սկզբում։ Ախր հասկանում եք, դուք ֆիլմ եք նկարում, դուք ֆարսաժ չեք նկարում, չէ՞, ֆարսաժում որ ավտոները տենց եւ դուք տենց այդ ավտոները հատկապես ձնային եղանակի ժամանակ որ այդքան մաքուր են, այդ մի քիչ լրջությունից գցում է։ Մեկ էլ են գազետ կարդացող է դու ասա դու այդ ուրեմն որ բանկի մոտ է, բանկի մոտ սպասում է ինչ-որ բաներ, ուրեմն թերթ է կարդում, դա ընդունված կինոշնի պահա, չէ՞ որ թերթ կարդալով տիպը բան է։ Ատլիկայշի, բայց այդ բանը անձրև է գալի, թերթը դա անձրև է գալի, ասենք շատ կնդալներ այդ։ Production design իրականում շատ լավ էր արած, հագուստների վերաբերալ։ Setting ու անտուրաժը ես դե չեմ եղել Սովետում, բայց ինչքանով որ ես ինձ պատկերացնում եմ 70-ականների Սովետը այդտենց տեսք ունի ինքը շատ սիրուն է ամեն ինչի ներսում ոնց էր ճիշտ է ընդհանուր համայնապատկերներ դե շատ բարձր էր ստանալը բարձր բայց այդ ներսից ու ինչ որ բաներ շատ հավես էր իրականում ու ոնց որ տրամադրության մեջ կարում էիր մտնել ի տարբերություն որոշ այլ ֆիլմերի այսպես ասած դե ինձ մեկ էլ դե որ դու ինչ ես ընդհանրապես տենց խասյաթ ունեմ ասենք ինչ որ ընկերների նկար եմ տեսնում կամ բան միշտ փորձում եմ հասկանալ դե քանի որ ոնց որ ես իմ քաղաքը շատ եմ սիրում Երևանը ոնց որ իմ համար տենց խաղ գոյություն ունի փորձել հասկանալ թե ის ինչ բանն է ինչ որտեղ է էլի ասենք հիմա դու ինչ որ նկար գցես կամ օ էսի ստեյա որտեղ էս պատի տեսքը սենց է այդ պատն է ես գիտեմ ու տենց ֆիլմերն էլ է որ Հայաստանում ես փորձում եմ հասկանալ որ հատվածում էր նկարած ու իմ համար դե էլի խոսացել ենք որ ֆիլմը այդ օքեյ է բայց
Մոսկվայի, Լենինգրադի, Հա։ Գյումրի ու Երևանի կայարանները, եկեք սենց ասենք, ունեն նույն պլատֆորման, նույն տեսքը, նույն ներսի հատվածը, նույն դրսի հատվածը։ Այն էլ այն, տնից 500 մետր են կողմ։ Դրա համար լավ գիտենք այդ հատվածը ինքան։ Բայց ինչ ոնց որ ես քեզ արդեն բան արեցի, ես չեմ գտնում որ դա խնդիր է իրականում։ Չէ, այդ որպես խնդիր չէ, հա, ես այդ քո բան, հա, Ֆիլմում շատ էին փորձել Սոսի կերպարին դրական բանի վրա գցել, էլի։ Հասկանում ես, դու ամեն դեպքում այդ գողությանը գնում ես, չէ՞, եթե այդքան չես ուզում այդ գողությանը գնալ, կարայիր եւ չգնայիր, հատկապես որ նես չի, որ մենք տեսարան տեսանք, որտեղ Մոսոյի կերպարը իրան բռնեց ու ասեց՝ «Всё, պետք է գնանք»։ Ձև չկա թռնես, էլի։ Ինքը սենց ոնց որ ամբողջ ֆիլմի ընթացքում ոնց որ Հոպենհեյմերը ելներ, ոնց որ չէր ուզում ու անում էր, դրա համար այդ ֆիլմն է տենց ասում չեմ սիրում։ Ինքը տենց տանջում էր ու այստեղ մի նկատառում արեցինք մենք ֆիլմը նայելու ժամանակ, ինչը բավականին էլի մի քիչ բան արեց, այն աղոթքի տեսարանն է, որ իրեքով նստած ձեռքերը բռնած աղոթում էին, ոնց որ դու ասիր, ասենք ես չգիտեմ հայկական ընտանիք, որտեղ մի քանի հոգով նստած, papan, maman սա ձեռքերը բռնած աղոթում են ու էդի հոլիվուդյան ամերիկական ինչ որ մոտեցում էր, նման բան ես չեմ լսել Հայաստանում այսպես ասած, ու մի տեսարան էլ էսի ավելի ծիծաղալու մի քիչ, չնայած միգուցե ռեժիսորական հարցակամ սցենարային այն որ տղեն ասում է այս մի խնդիրը չեմ կարող լուծեմ Սոսը ասում է չէ ոնց ասում չի ստացվում գոյություն չունի կրկին փորձի էլի փորձի դե կրկին փորձերը ուրիշ ֆիլմ է կրկին փորձի ասում է չկա բան արա էլի շարունակի փորձի եւ այլն բան այդ մի քիչ միգուցե մի հատ վերցներ sense այսինքն ինքը մտքերով այնքան ընկած էր այդ ամեն ինչով տարապում էր որ երեխեն sense տետրն է sense դեմը դրեց այս մեկը չեմ կարող ասել էլի փորձի sense բան դե մի քիչ Չգիտես ես ուզում եմ մի հատ sense հարց բարձրացնեմ ավելի շատ մեր հասարակությանը վերաբերող քան ֆիլմին բայց ֆիլմը ինձ թվում է լավ դրա արտապատկերում է հերվից գամ իմ կյանքը նենց է դասավորվել իմ կյանքը մանկուց նենց է դասավորվել որ ես Երևանում եմ ծնվել մեծացել բայց լիքը հայկական իրականություն հա չեմ ռեալիաների չեմ տիրապետում այն որ common ընդհանուր գիտելիք է բոլոր իմ հասակակիցների մեջ իմ մոտ շատ բան է այդպես չի ու ես մեր հասարակության մեջ առհասարակ նկատել եմ մի հատ sense բան որ կապ չունի պատմությունը վատ բանի մասին է, թե լավ բանի մասին է, եթե պատմության մեջ գոյություն ունեն հայեր, չգիտես ինչի, մեր հասարակությունը փառաբանում է, ոնց կարայր չիմանաս, ոնց թույն բան է, ասենք, չգիտեմ, կարող է հիմա չգիտեն շատերը, բայց կարող է գիտենք, տենց Կասաբյան հայտնի խումբ կա, որը որ իր ազգանը վերցրել է, ի պատիվ մի հատ աղջկով Չարլի Մենսոնի այդ մարդասպանների ողմակից է եղել ու ազգանը հայկական էր ու շատ հայեր Կասաբյանը գնում դե հայկական ազգան բայց ասենք մի հատ խորացեք էլի ու արտապատկերելով պրոյեկտելով այս պատմության վրա դες շատերը նու էլի ես չէ բայց շատերը ոնց որ այդ թվում նաև դու գիտեին այդ պատմության մասին մեր ուրեմն դուրս է գալիս որ ինչքան է մեր հասարակության մեջ նմանատիպ թեման է պոպուլարիզացվում որովհետև դե սովետին հայերը թալանել են ինչ որ այսպես վիճակա չէ սովետն է կարևոր չի որ հայ է արել հա որ հայ է արել բայց ասենք կեղտոտագույն հանցագործություն է էլի ասենք քո պետությունից սիրում ես չես սիրում չգիտեմ քո պետությունից 1.5 միլիոն վաղտը մի քանի միլիոն դոլարի գողություն ես անում մեր հասարակությունը կոնկրետ տենց խնդիր ունի որի հետ չգիտեմ պետք է աշխատել որ 100,000 աուդիտորիա ունենանք սկսենք աշխատել բայց իմ կարծիքով դա լուրջ խնդիր է որ պետք չի ռոմանտիզացնել ամեն ինչը ինչու մասնակցել են հայերը որտեվ ցավոք բայց հայերը լիքը վատ բաների մեջ են չեմ կարծում որ այս ֆիլմը նկարողները այդ ամեն ինչը փառաբանելու համար չէ ուղղակի որ ասեցի սոսին ուզում են փորձեն դրականացնեն բան արթի ու սյուժեի դրամատուրգիայի տեսանկյունից համաձայն է բայց ընդհանուր առմամբ ես նա տենց խնդիր մենք ունենք էլի նու ֆիլմն էլ խնդիրներ ուներ իրականում ասած ասեմ ես իրականում շատ ուրախ եմ այս ֆիլմը գնացել նայելու որտեղ արդյունքում էլ որ նայեցի ոնց է նկարած ոնց է աշխատած եւ այլն ինքը բավականին նման էր ֆիլմի ու ինձ ինքը դուր էր գալիս ընթացքում բայց որպես հիմա եթե իրան ֆիլմ վերցնենք որպես ամբողջական մի պատմություն ինքը սենց հատկապես վերջում արդեն հատկապես որ ինքը շատ կարճ էր նույնիսկ չէ ինքը արդեն այն բանն էր թողում որ արդեն դու սենց
չէր մտնում մեջը, էլի, չգիտեմ, եթե դու այն հայը ես, ով որ ես ցավում, չգիտեմ, այդ տեսանկյունից նկատի ունեմ, էլի, երբ որ sense դու ուղակի ֆիլմով ես սկսում հետաքրքրվել մտնել այդ ամեն ինչի մեջ, արդեն ինձ sense սկսեց չանհանգստացնել արդեն ինչա լինելու, sense հոգնել էի արդեն այդ ինչա այդ ամեն ինչում տեղն ու զուտ երևի մի քիչ ներկայացնելու տեսանկյունից էր թերությունը, որովհետև մենք չհասցրեցինք կերպարներին, sense մինչև վերջ հասկանալ, Մոսոին էլ մենք չհասկացանք ասոբը, թե ինքը խի տենց որոշեց, որ տենց պետք է արվի, հա, հասկանում ենք, որ ինքը տենց բանտաղայա գնանք, էսի անենք եւ այլն, էսի անենք, ենի անենք, սա վիժենիները կոնկրետ հստակ չերևաց, այդ պետք էր հստակ երևար, դրա պատճառով ֆիլմը ինքը ոչ այնքան որպես sense դրամատուրգիա էր, այսպես ասած, էլի, ոչ եղավ, հասկացանք այս ամեն ինչը տեղի ունեցավ, մարսեցին եւ այլ գնացին կուլմինացիա գնացին, վերջում էլ հանգույցը մի րոպե էր ֆիլմում, sense ասեմ, չհասցրեցին էլ հանգում, մի հատ այնտեղ տեսարան կա դրա մասին։ Խոսանք, ես զուտ ուղղակի ուզում ասեմ, որ այս ֆիլմը ինքը ավելի շատ զուտ այս պատմությունը որպես sense ուղղակի ցույց տալ, որ մարդիկ տեսնեն դրա շուրջ, թե չէ կերպարներն էս շահեցին, որ մենք կերպարներին կամ սիրենք կամ չսիրենք, որովհետև ինչքան էլ դու փորձում ես սոսին ցույց տալ, որ ինքը վայ, գիտեք, ես չեմ ուզում ես անում, ես սպորտսմեն եմ, ես եւ այլն, ինքը միևնույնն է, այդ անում է, դե չես ուզում, մի արա, ունես չի որ ֆիլմում չի երևում, որ իրանք այն ծայրահեղ վատ վիճակում են գտնվում, որ պետք է դնան փորձելա նորմալ գործ գտնի չի գտել, ուրիշ ձև չկար անելու, հենց այդ տիպի անեին ու վերջ, էլի, տենց ցույց տվեցին, ամեն դեպքում դուրս է գալիս, որ այս մարդկանց մեջ այդ հանցագործ նկրտումը եղել է ամեն դեպքում։ Ու ինչ ասեցի այդ վերջի տեսարանը, այն որ տղեն վերջում տանը փողերն է գտնում, դա մի քիչ ձեռառնելու էր նման միթե, ասում այդ ամեն ինչից հետո մի հատ տանը չէին եկես դու գետե 1000 ներողություն կարող է այդ տղեն sense տան մեջ տեղով անցավ ճռճռած բացեց փողը դրած էր ու տենց մի հատ ոստիկանները այդ մտքներով չեր անցնել։ Իսկականացը կա սովետի վաղ սախտներն ճռճռում էին, պրոստեն քիրատունը լավ գիտեր։ Sense 100%-ով չեն բանանում, այլ sense ինչ որ մի հավանականություն տալիս են, որ միգուցե այդ հատվածը sense ավելի շատ ռոմանտիզացիա, sense ռոմանտիկ բաներ հատ որ վերջում փողը կգտնի տանը, այն жизнь других ավարտի նման ինչ որ վիճակ էր ստեղծած էլի։ Ես ուզում եմ մի հատ վերջին իմ միտքը հայտնեմ ու էլ երևի բան չեմ հայտնելու անհայտ գիտես ավելի շատ նեգատիվ ինչ-որ բան ոչ թե ռափափի այլ բան չունեմ ճիշտն ասած ես չհասկացա այս ֆիլմը գողության մասին է հանցագործներին գտնելու մասին է, ընտանեկան արժեքների մասին է, թե ինչի մասին է։ Այսինքն իմ համար, որ ինձ հարցնեն ինչի մասին է, որովհետև առաջի 40 րոպեն այդ 50 րոպեն գողությունն է, երկրորդ 50 րոպեն ոնց են իրանց բռնում, բայց այդ 50 րոպե չկա։ Ավելի քիչ։ Երկրորդ 40 րոպեն, հա, նու մոտարապես։ Ու իմ համար անհասկանալի է, թե ֆիլմը, եթե ես որոշեմ դասակարգեմ ուր պիտի իրան դասակարգեմ էլի իմ համար շատ ավելի հետաքրքիր կլիներ իրան նայել եթե օրինակ ֆիլմը լիներ հանցագործներին բռնելու մասին ու գողության պատմությունը լիներ այդ ամեն ինչ ոնց որ հավաքողը կամ ֆիլմը լիներ գողության մասին ու ոստիկանությունը լիներ այդ ամեն հանցագործներին գտնել լիներ այդ То есть իմ համար չկար sense հստակ ոնց ասեմ լիդեր պրիմա բալերինա ու կարդաբալետ իմ համար սա sense կարդաբալետ էին այս ֆիլմում ուղղակի Սաղ supporting պերսոնաժներ։ Սաղ supporting սյուժեներ էին, այդ այնց։ Դե գալիս ենք հենց նրան, ինչ որ ես մի քիչ առաջ ասեցի, որ պատմությունը ինքը ներկայացրած էր ոչ թե որպես այս կերպարների կյանքի ինչ որ մի հատված, այլ պատմությունը ներկայացված էր այդ գողությունն եղել է մի հատ այս գողության մասին իմացեք։ Լավ, իմացանք։ Իմացանք, ես գոհ եմ, որ իմացա։ Ես միանշանակ գոհ եմ, միանշանակ ֆիլմը արժի գնալ նայել, էլի ասեմ միշտ։ Հա, չէ, միանշանակ արժի գնալ նայել, հատկապես Նայիրի կինոթատրոնում։ Ինձ թվում է արժի այս պատմությանը ծանոթանալ, կերպարներին ամեն դեպքում իմանալ, նու ֆիլմը ստեղծողներին զուտ կարելի է ուղղակի շնորհավորել էլ էս ամեն ինչի շնորհակալություն հայտնել ու հատկապես ռեժիսորին եւ շնորհավորել եւ մի քիչ չգիտեմ, որպես խորհուրդ տոլի, չգիտեմ, արդյոք պետք է թե չէ, ֆիլմի ավարտների վերաբերյալ մի քիչ ավելի sense փորձել չարագացնել ամեն ինչը, եթե դու արագացնելու խնդիր ունես եւ այլն, փորձել ավելի շուտ դա անել, քան ֆիլմի ավարտի վրա, որտեղ ֆիլմի ավարտը ամենակարևոր հատվածն է ֆիլմի, որսած իրար վրա չլցնես այդ ամեն ինչը, որսած ասին գնացին, կրակեցին, երեխեն գտավ, ու շատ արագ, փոքր տեսարաններ էին,
Այն կադրը շատ լավն էր։ Սոսի ու մոսոյի դեմքերով այն կադրը երկու կողմերում ես հիացած էի, շատ լավ կադր էր իրականում, բայց այդ ասածս կմնա ուժի մեջ։ Դե ամեն դեպքում արժի հա այս ֆիլմը նայել կինոթատրոնում, կակ մինիմում տեսնելու, որ Հայաստանում տեխնիկայի տեսանկյունից հնարավոր է շատ լավ տեխնիկայով գործեր ստեղծել։ Իսկ հիմա թե ռեժիսորները այդ տեխնիկայից կօգտվեն ու ինչ որ բան կստանան, մնա ռեժիսորների խղճի վրա։ Այո։ Դե, ինչպես Մարտինը խոսքեր տվել, մենք անցնում ենք մեր նորությունների հատվածին, մասնավորապես այսօր խոսելու ենք կամ Մարտինը խոսելու ինչից, որպես մեկ մեծ նորություն, չէ, խոսանք 79-րդ Կաննի փառատոնի ֆիլմերի մասին, այսպես ասած, քանի որ մի քանի օր առաջ հայտարարեցին 21 թե 22 ֆիլմա հիմնական մրցույթում, առաջարկում եմ բոլորին այս պահին չանդրադառնալ, որտեղ երբ որ ավարտվի փառատոնը, դա կլինի մայիսի 20-ի կողմերը երևի, այդ ժամանակ արդեն նորմալ խոսանք, որը ոնց է եղել, ոնց է ընդունվել, որտեղ մենք չգիտենք, որ ինչ ֆիլմ է։ Ես զուտ առանձնացրել եմ 7 ֆիլմ, որոնք այսպես ասած acclaimed ռեժիսորների կողմից են նկարված ու թվում է թե հենց իրանք են լինելու գլխավոր դերերում այս փառատոնի։ Կցանկանամ խոսալ Օսկարակիր Ryusuke Hamaguchi and Drive My Car-ը հիշում ես։ Ահա, հիշում։ Այ իրա All of a Sudden լրիվ պատահական ֆիլմի մասին, որտեղ խաղում են Վիրջինիա Էֆիրան ու Տաո Օկամոտոն, դու Տաո Օկամոտոին կարաս հիշես Batman против Superman-ից ու Wolverine-ից առաջ, այն բանի աղջիկներ ճապոնացի են վատի, աղջկա դերասանուհի։ Իրանք ինչ որ այստեղ երկու սքոլարներ են, սքոլար գիտնական, թե երիտասարդ գիտնականներ, ինչ որ նամակագրությունների մեջ են գտնվում, երկու կին են, նրանցից մեկը ստիպենդիան, scholarship է։ Տաո Օկամոտոն իր մոտ վերջին ստադիայի քաղցկեղ են հայտնաբերում ու այս երկու պերսոնաժը տենց երկար շփվում են, ի վերջո չգիտենք ինչ է լինելու, թվում է թե Oscar contender ֆիլմ է, հատկապես Hamaguchi-ի կողմից, ավելի շատ այնտեղ, չնայած իր Drive My Car-ն էր, ընդեղել էր, ու այնտեղ հաղթեց իրականում, այս մեկ ֆիլմը, որին ուշադրություն կդարձնենք, կհետևենք, Pedro Almodovar-ի իհարկե իր վերջի ֆիլմը հաղթել է Վենետիկի փառատոնը, Pedro Almodovar, Usual Suspect, Tilda Swinton-ով ու Julianna Moore-ով, ոնց որ ինչքան հիշում եմ, իրանք էին ոնց որ։ Իր հաջորդ ֆիլմը Bitter Christmas, ինչ է դա նշանակում, դարը նոր տարի, ամանոր, իրականում մի քիչ զարմանալի է, որտեղ ֆիլմը Իսպանիայում արդեն պրակատ է դուրս եկել, որ ասես բան չէի լսել, Քանը պրիտի պրեմիերա լինի, իհարկե պետք է լինի, դե որ դու Pedro Almodovar կարաս քեզ։ Այո, դե տենց է դուրս գալի, ուրիշ բացատրություն չգիտեմ։ Տենց ասոբը ինչ որ բան դեմքեր չեն դերասանները, ուղղակի մի հետագիտե parza չէ ինքը ինչ է նկարում կամ Ինձ թվաց ժամանակն է մեր մոտենում, ասես էսի չեղավ։ Ինչ է ինքը նկարում, չէ՞, հիմնականում կամ ինչ որ գեյերի, կամ ինչ որ լեսբիների, ինչ որ նմանատիպ պատմություն։ Ինձ թվում է Almodovar-ի վերջի կինո, որ նայում եմ Pain and Glory-ն ինքն է։ Իսկ վերջինը որ նայել եմ այդ է եղել, հա։ Ասած սենա, որ ինքը հիմնականում այդ տեսակա բանանում, այստեղ ավելի շատ կանանց մասին է, ինչ որ մի կնոջ նոր տարվա տոների ժամանակ նրա պարտները լքում է։ Դրա համար դարը նոր տարի, չգիտեմ, ամեն դեպքում ինքը contender է միանշանակ, գիտենք որ Almodovar-ն է, որովհետև դե հա թվում է թե Almodovar-ը ինչ որ ֆիլմ է հանում, չնայած ինքը ոնց որ ամեն տարի էլ պլյուս մինուս ամեն հանում է, բայց հա երևի համ Oscar կես բան early Oscar prediction ridiculously չէ, այս մեկը Oscar-ի ֆիլմ չի ամեն դեպքում, ինձ թվում է տենց զգացողություն ունեմ էլի այսպես ասած փառատոններով կֆռա ու վсё հա հաջորդ ֆիլմը որի մասին կցանկանային խոսալ թվում է թե տարվա գլխավոր ֆիլմերից մեկն է Fatherland ինքը երկար ժամանակ շրջանառության մեջ էր որպես 1949 տենց էր ֆիլմի վերնագիրը ֆիլմի ռեժիսորն է Պավել Պավլիկովսկին ումից ընդամենը երկու ֆիլմ կարելի է նշել Իդան ու Cold War-ը հիանալի օսկարային ֆիլմեր էին Իդան հաղթեց Cold War-ը նույնիսկ Best Director-ի նոմինացիա ուներ ինքը լրիվ լեհական ֆիլմ էր մի խոսքով շատ ուժեղ ռեժիսոր է հույս ունեմ որ օպերատորն էլ նույն Լուկաշ Զալն է այստեղ ֆիլմը պատմում է
բանի մասին Տոմաս Ման գրողին գիտենք, հա, շատ հայտնի գրքեր ունի գրած, պատերազմից հետո իր ընտանիքը ոնց է Գերմանիայում ապրել, ֆաշիստների հետ ինչ հարաբերությունների մեջ ա եղել, ինչ դժվարություններ ունեցել եւ այլն, այդ իրավիճակն է ցույց տալու, ֆիլմում խաղում է Սանդրա Հյուլերը, Բարերձես։ Օ Ավգուստ Դիելը, ում դու գիտես ոնց կարաս հիշես, որպես Ինգլորիես Բաստերդի Էստեսարանի տղեն։ Հա։ Ինքը Սպասի ջահելներից։ Չէ, հենց ով է գալի ասում ես ինչ է, ոչ թե Մայքլ Ֆասբենդերը, Ոնց էր անունը։ Ավգուստ Դիել։ Խիշտ բան չգիտեմ, ես լիքը Դե կինոներում ոբշե գիտեմ։ Ավգուստ Դիելն է։ Ինքը այն որ ասում է, եթե դու Հա, գերմանացի հասկացա։ այնց դերասանի մասին է։ Խոսքը Հանս Զիշլեր, ինքը խաղում է Տոմաս Մանին, շատերի իրան Օսկարի նոմինացիա են վերագրում այս պահին։ Մի խոսքով, այս ֆիլմն է թվում է թե շատ լավ ֆիլմ է լինելու, շատ ուժեղ դրամա է լինելու։ Հաջորդը կրկին թվում է թե տարվա գլխավոր ֆիլմերից մեկը Ֆյորդ։ Ֆիլմը նկարահանել է Կաննի փառատոնի դափնեկիր Կրիստիան Մունջիուն, թե Մունգիուն ոնց է իր Ռումինացիա, Մունջու, հա, ինքը փառատոնը Կաննի հաղթել է 4 ամիս, 3 շաբաթ, 2 օր ֆիլմի համար, սելեկտեյս առաջ։ Աբորտի մասին ֆիլմ է ու շատ sense լուրջ ֆիլմ է, շատ իսկական ֆիլմ է, այսպես ասած, շատ ուժեղ ձեռագիր ունի այս ռեժիսորը, Ռումինացի էմիգրանտ ընտանիքի մասին է, որոնք Նորվեգիայում ինչ-որ խնդիրներ ունեն։ Ֆիլմում խաղում է կրկին Ռենատե Ռեյնսվեն, ով թվում է թե ստարել է Օսկարի նոմ լինելու։ Սպասելիորեն Սեբաստիան Ստենը։ Ու Սեբաստիան Ստենը, ով ասում են, որ ինքն էլ է contender, չգիտեմ, մեծ սպասելիքներ ունենք այս ֆիլմից, որովհետև դες մարդը ու այս կամը, հա, ամեն դեպքում թվում է թե Օսկարային ֆիլմ է։ 9 տարի անց մեծ էկրաններ է վերադառնում իմ ամենասիրած ռեժիսորներից մեկը Անդրեյ Զվյագինցևը։ Այս անգամ նրա ֆիլմը ունի հերթական լևիաֆանական վերնագիրը։ Միստիչիսկի կենթանու Այո, այս անգամ Մինոտավր։ Ֆիլմը crime drama thriller է։ Այստեղ պատմում է ինչ որ կորպորացիայի CEO-ի մասին, ով ինչ որ ճնշումների տակ է հայտնվում, ինչ որ խնդիրներ է առաջանում իր բիզնեսում եւ այլն, ու նաեւ իմանում է, որ իր կինը իրեն դավաճանում է ֆեյր ունի ինչ որ մեկի հետ, այդ վիճակի մասին է այս մարդու իմանալով Անդրեյ Զվյագինցևին թվում է թե շատ ուժեղ sense տանջող ֆիլմ կլինի, այսպես ասած, բավականին ինքը կփորձի մարդկանց հոգիները բզգտել, այսպես ասած, կտոր անել, ինքը դե շատ ուժեղ ռեժիսոր է, ինքը հիշում ենք իր նկարածներ Լևիաֆանը, Վազվրաշենյան, որով ինչքան հիշում եմ ինքը Վենետիկի փառատոնն հաղթել ու Նիելյուբովը, որը 17 թվականի իմ կարծիքով լավագույն ֆիլմն էր, շատ լավ ռեժիսոր է, ինչ լավ է, որ ինքը վերադարձել է, գիտենք որ կորոնայի տարիներին ինքը շատերի վատ էր հիվանդացել, մի կերպ հետ է եկել ու հիմա զբաղվում այս ամեն ինչով։ Հաջորդ ֆիլմը, որի մասին կցանկանամ խոսալ, ոչ պակաս ինչ մարդիկ են, բայց զգացել է, չէ՞ որ ամերիկացի ռեժիսորներ չկան։ Մի ֆիլմ կա։ Լինում են вообще։ Անորա։ Ես նորմալ ֆիլմերի մասին եմ խոսում։ Շատ են լինում ու հիմնականում 5 ֆիլմ լինում է հենց ամերիկական։ Շոն Պենն էլ է ֆիլմ ունեցել իր նկարած եւ այլն։ Այս անգամ Ira Sachs-ը ունի կինո, ես այդ ռեժիսորին տենց չեմ բանանում, в общем, փառատոնը բրծնիկ խոսանք ֆիլմի մասին, իդեպ մեջը խաղում է բանը, Օսկարակիր Ռամի Մալեկը շատ նման կերպարով խոսանք խոսանք Ասղար Ֆարխադիի, ով նույնպես հայտնել է, որ ինքը Իրանում մենք չենք լսել, որ ինքը Իրանում խնդիրներ ունի, երբեք ինքը միշտ Իրանում շատ լավ նկարում էր, որովհետև ինչ որ սիստեմային կինոներ չէր նկարում, որ այս արկել ինքը պրոստը տես կինոներ էր, դրամաներական բաներ նկարում, շատ ուժեղ է նկարում, բայց ինքն ասել է, որ արդեն ինքն էլ թվում է թե ինչ որ խնդիրներ ունի, ինքն էլ այլևս չի նկարում ու ինքը նկարել է ֆրանսիական mystery thriller դրամա, որի մեջ գիտես ովքեր են խաղում, դու ուղղակի Վինսենտ Քեսելը, Վենսան Կասել, Իզաբել Յուպեր, Վիրջինիա Ֆիրա, ով նույն են Տաո Կամոտոյի հետի աղջիկն է, ու Կատրին Դինյով,
պատկերացնում ես, ֆիլմը պատմում է, այս մի քիչ այս իրադարձությունների հետ այդքան էլ familiar չեմ այսպես ասած, 2015 թվականի Փարիզի ատականների մասին, այդ ինչ ատականներ էին, ես չեմ հիշում։ 2015 Paris attacks, ինչ որ տերորիստական բաներ է, երևի տեղի ունեցել։ Մի քանի ինչ որ sense ընտանիքների թե պերսոնաժների, ոնց որ ներգործությունն է, թե ինչ որ իրավիճակներն է, որոնք կապված են եղել այդ իրադարձությունների հետ, այդտենց ինչ որ sense խառը քրեշի նման ֆիլմ է ինձ թվում է, Օսկարակիր։ Ինձ շատ հետաքրքիր կլինի ու իմանալով Ֆարխադին ճիշտ է իր ֆրանսիական ֆիլմը ոնց էր կոչվում, չեմ հիշում, ճշմարտություն թե Նիկորեյդան էր։ Մի խոսքով, չեմ հիշում, որ այդքան լավն էր, ինքը Իսպանիայում էլ ուներ նկարած։ Հա, հիշեցի, Խավեր Բարդեմով ու Պենելոպա Կրուզով ֆիլմ ուներ, չէ՞ անցյալի գաղտնիքների մասին ֆիլմեր ու բավականին լավ ֆիլմեր, դու ճիշտ է, այտենց իր իրանական ֆիլմերի նման ուժեղ չէր։ Մի խոսքով, այս էլ Ասգար Ֆարխադիի ֆիլմը մեծ հույսեր են կապում ու ամենահետաքրքիրը Հիրոկազու Կորեեդան, բոլորիս կողմից շատ սիրված Հիրոկազու Կորեեդան նկարել է մի այս տեսակի ֆիլմ, ինքը դրամա sci-fi է, ուրեմն մի փոքր near future-ում ինչ որ ընտանիքի, հա, այտենց հայտնի դերասաններ չեն, արդեն ում որ գիտենք այդ մարդիկ չկան այս ֆիլմում, ինչ որ ընտանիքում երեխան տղա մահանում է ու իրենք որդեգրում են հումանոիդ ռոբոտի, որպես իրենց Black Mirror-ի երկրորդ էպիզոդը, որ ամուսինա վերցնում բայց է։ երբ որ դու գիտակցում ես, որ այս ֆիլմը նկարել է Կորեայդան, մի քիչ sense սկսում ես Մտածում թե ես, ինչ ա լինելու այս ֆիլմում, շատ հետաքրքիր ա լինելու։ Ֆիլմը կոչվում է Sheep in the Box, ոչխարը Կոպի մեջ, կառոպկայի Ինձ թվում է մեջ։ որ ալյուզիա վոլկվավեչի շկուրի բան, բայց այսքանի կարող է դաժե իդիոմա, որ նշանակում է չգիտես ինչ է մեջ։ Չգիտես ինչ ա մեջը, մի Կոդ միշկեի Okay, կարող է շատ լավ ես ասում։ Մի խոսքով, այս տեսակի հայտնի ռեժիսորների sense short list ներկայացրեցի, փունջ ներկայացրեցի, շատ ավելի չէ, հետաքրքիր բաներ կան այնտեղ, երկու ֆիլմ կա, որտեղ Լիասեյ Դուն կա, շատ տարօրինակ սյուժեներով ինչ որ տղամարդը քնում է, զարթնում է Լիասեյ Դուի մարմնի մեջ։ Կին դարձած, ինչ որ չգիտեմ։ Դե սպասենք կաններին։ Դե կանսկի կինոֆիլմ կանեն ռուսեն ասում։ Մի խոսքով սպասենք այդ կինոփառատոնին եւ ինչ մեծ սպասումներով տեսնենք թե ինչ ֆիլմեր ենք նայելու մենք այս տարվա Օսկար ամռանը այս տարվա ամռանը եթե անկարծ ինչ որ պիրատի հայտնվի Օսկար ռիլիզներ են լինելու գնալու են բոլորը նոյեմբեր դեկտեմբեր ինձ թվում է Դե sense Դե շնորհակալություն մանրամասն Դակլադի համար ամեն ինչ Շատ պատկերացեցինք մանրամասն չէր, բայց Դե հա դե քեզ թողենք մի 3 ժամ էլ ես հաճույքով կարամ թողեմ բայց շնորհակալություն Ապրեք Իմացանք ինչա մեզ սպասվում իսկ ես ուզում եմ այսօր նորություն անել Իսկ երկանկյունին այսօր այսքանն էր